Սևանալի ջահանրային սեփականություն է, քաղաքացիները հանգիստը կարող են կազմակերպել նաև անվճար։ Պետությունը լճի տարածքում հանրային լողափների 12 տարածք է առանձնացրել։ 8-ում մրցույթը կայացել է կան հաղթող կազմակերպություններ, բայց այս տարի 5-ն է աշխատում, 3-ը արժեք, 2-ում հանգստին զուգահեռ կահավորում է իրականացվում։ Դատովա զարթի եւ դրախտիկի լողափներն են եղել։ Լճաշենի հանրային լողափում աշխատանքներն ավարտական փուլում են եւ կարծում եմ լողափնյա սեզոնի այս տարվա մանանդ կլիմայական պայմաններով կարճ լինելու հանգամանքով այս լողափը սպասարկման շահագործման կհանձնվի մյուս տարվա ընթացքում։ Հանրային լողափների շահագործման համար նախարարությունը հստակ իրավակարգ է մշակել, հստակեցրել վճարովի եւ անվճար ծառայությունների ցանկը։ Քաղաքացիների հանգիստը գոտիավորվել է, բուֆերային եւ լողափնյա տարածքներ են սահմանվել։ Լողափնյա տարածքում պետք է լինեն շվաքարաններ, ցնցուղներ, սանհանգույցներ։ Բուֆերային գոտին առավել պասիվ հանգստի համար է, որտեղ կարող են լինել սննդի սպասարկման կետեր, տաղավարներ ու կացարաններ։ Հանրային լողափերում դրվել է հստակ պահանջ, որ արգելվում է լողափնյա գոտում ծխախոտի ծխելը, ալկոհոլ օգտագործելը եւ երաշխիությունը պետք է լինի միայն մեկ կետից, այնել ապա սպասարկող կազմակերպության կողմից, դա պետք է լինի բուֆերային գոտում, որպեսզի մյուսների հանգստի հնարավորությունը չսահմանափակվի։ Ժամանցի պարագաներ, մանկական խաղահրապարակներ, շվաքարաններն անվճար տրամադրել քաղաքացիներին պարտադիր պահանջ է հանրային լողափները շահագործողների համար։ Լողափները պետք է ապահովեն բուժկետերի եւ փրկարար ծառայության ներկայությունը։ Պայմանագրի խզման հիմքեր կան, որ եթե այդ խիստ կարևոր պահանջները չբավարարելու դեպքում, միակողմանի պետությունը կարող է պայմանագրի լուծման եւ խզման գնալ։ Հանրային լողափներ քաղաքացիները կարող են գնալ իրենց գույքով եւ սնունդով, վճարովի կարող են լինել միայն տաղավարները, սանհանգույցները եւ ավտոկայանատեղին։ Ոսկեհատ Գրիգորյանը բացատրեց, այս որոշման պատճառը հանրային հաճախ ոչ պատշաճ եւ անխնամ վերաբերմունքն է։ Որպեսի եւս մեկ անգամ կրկնում եմ, եւ կարողանային պատշաճ մակարդակի եւ որակի եւ անվտանգ նաեւ այս տեսանկյունից ավտոկայանատեղին նաեւ նկատի ունեմ, սպասարկումը ապահովեին։ Սևանալճում հանրային լողափ շահագործողները իրենց ներդրումային ծրագրերում պետք է ունենան նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց համար հարմարություններ։ Հանրային առաջին, երկրորդ, երրորդ լողափների ծրագիրը, որ ներկայացվել էր, ավտոկայանատեղից մինչև սանհանգույցներ եւ լողափին մոտեցող հատվածները ամբողջությամբ նախատեսված ծրագրավորված են հաշմանդամություն ունեցող անձանց հետ այդ մատչելիությունը ապահովելու համար։ Գրիգորյանը փաստեց, փոխվել է ներդրումային ծրագրերի տրամաբանությունը, բիզնեսի կազմակերպման համար նախարարությունը պարտադիր է համարում շրջակա միջավայրի պահպանությունը, իրենք գործարարներն էլ դեմ չեն լինել բնության ընկեր։ Անի Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։